Բարև ձեզ, Լոռի հեռուստաընկերությունը շարունակում է իր աշխատանքը, եթերում Մունետիկ լրատվականի հերթական թողարկումն է։ Լոռի TV2 բժշկասոցիալական փորձաքննության հանձնաժողովը, ինչպես եւ խոստացել էր, վերանայել է Օրբելի 21 հասցեի բնակչուհի Գոհար Համբարյանի խնդիրը։ Հիշեցնենք, այն վերաբերում էր հաշմանդամության 3-րդ խումբ չտրամադրելուն, որի պատճառով էլ տիկին Գոհարը զանգահարել էր Լոռի հեռուստաընկերության թեժգծին։ Գոհար Համբարյանի հետ TV2 բժշկասոցիալականում է եղել նաև իմ գործընկեր Հերմինե Այվազյանը։ Ինչպես եւ խոստացել ենք, այսօր Մունետիկ լրատվականի նկարահանող խումբը եղավ Լոռի TV2 բժշկասոցիալական փորձաքննության հանձնաժողովի նստավայրում փետրվարի 23-ին հեռուստաընկերության թեժգծին ահազանգած Վանաձորի Օրբելի 21 հասցեի բնակչուհի Գոհար Համբարյանի խնդրի հետքերով։ Հիշեցնենք, Գոհար Համբարյանը դժգոհում էր հանձնաժողովի որոշումից, որով ինքը զրկվել է հաշմանդամության 3-րդ խմբից։ Լոռի TV2 բժշկասոցիալական փորձաքննության հանձնաժողովի նախագահ Անգին Մոսինյանը, ինչպես եւ խոստացել էր մեծ զրույցում, այսօր փետրվարի 28-ին ծանոթացավ բնակչուհու խնդրին ներկայացրած փաստաթղթերին։ 4 տարի ես նորմալ անցել եմ, առանց որևէ ես հիվանդ եմ։ Սիրելիս, արի հիվանդ ես եղել։ Փոքո բերած, արի ցույց տամ։ Այդ նույն երեխը բերել ես 42։ Այն ժամանակ էլ նույնը չի եղել։ Ոչ, ես տանի բերել ես 55 դուք, ով ես ու քեզ թուղթ չեմ տվել։ Քո բերած թուղթը 55, 55-ը նորմալի մեջ է։ Քո բերած փաստաթղթերը, քո օբյեկտիվ վիճակը այսօր չի բերում հաշմանդամության։ Փաստաթղթերը վերանայելուց հետո հանձնաժողովի անդամները դարձյալ մերժեցին Գոհար Համբարյանին, պատճառաբանելով, որ նրա բժշկական հետազոտության արդյունքները չեն բավարարում հաշմանդամության 3-րդ խմբի սահմանված չափորոշիչներին։ 5 տարի առաջ ինքը բերել է սրտի մղման ֆունկցիան 42, որը հասցնում է առաջի աստիճանի խանգարման, ֆունկցիայի չափավոր խանգարման եւ առաջի աստիճանի կենսագործունեության սահմանափակման, իսկ այս տարի 55, որը նորմայի մեջ է։ Իր 1 տարվա կամ 5 տարվա բուժումների արդյունքն է։ Մեր հաշմանդամների մոտ թյուր կարծիք կա, որ ինքը ունի հիվանդություն, որ պետք է անպայման հաշմանդամ ճանաչվի։ Բայց հիվանդություն եւ հաշմանդամություն կատեգորիաները տարբեր հասկացողություններ են։ Տարվա ընթացքում հիվանդը պետք է անցնի ստացիոնար, ամբուլատոր բուժում, հսկողություն, բուժական միջոցառումներից հետո տեսնենք եւ գնահատենք հիվանդի վիճակը։ Կարող է հիվանդը 3-4 տարի ստանա հաշմանդամություն, 5-րդ տարում չստանա։ Իրանց ասելով սրտի նորմալ չի համապատասխանում, դրա համար իրանք դրեցին թուժ։ Իհարկե ոչ, էլի չեմ բանանում, որովհետև ես հիվանդ եմ, ես գմեմ, որ ես լրիվ հիվանդ եմ։ Լոռի TV2 բժշկասոցիալական փորձաքննության հանձնաժողովի անդամները Գոհար Համբարյանին առաջարկեցին նոր փորձաքննություն պահանջել կամ կրկին բուժ հետազոտություն անցնել։ Գոհար Համբարյանը նշեց, որ պատրաստվում է կրկին հետազոտություն անցնելու։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։ Արցախում ոգեկոչել են Սումգայիթի ջարդերի զոհերի հիշատակը 29 տարի առաջ 1988 թվականի փետրվարի 27-ից 29-ը ի պատասխան Ղարաբաղյան շարժման Բաքվից 20 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Սումգայիթ քաղաքում խորհրդային Ադրբեջանի իշխանությունների թողտվությամբ հայ բնակչության ջարդեր սկսվեցին, որոնք ուղեկցվում էին հայերի ունեցվածքի թալանով եւ ոչնչացմամբ։ Խորհրդային միության ղեկավարության լռության պայմաններում սպանվեցին եւ վիրավորվեցին տասնյակ մարդիկ, ընդ որում սպանվածների մի մասը տանջամահ էին արվել, իսկ դիակները այրել էին։ Շարունակում ենք թողարկումը մարտի 1-ին ԵԱՀԿ առաքելությունը Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի զինուժի շփման գծի պլանային դիտարկում կանցկացնի Ասկերանի շրջանի ուղղությամբ Շխլյար բնակավայրի մոտակայքում։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի դիրքերից դիտարկումը կիրականացնեն ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրշիկը եւ նրա դաշտային օգնականներ Գենադի Պետրիկան եւ Խրիստո Խրիստովը։ Լեռնային Ղարաբաղի իշխանությունները պատրաստակամություն են հայտնել աջակցել դիտարկման անցկացմանը եւ ապահովել ԵԱՀԿ առաքելության անդամների անվտանգությունը, ասված է Լեռնային Ղարաբաղի արտգործնախարարության հաղորդագրության մեջ։ Սյունիքի մարզում այսօր տեղի ունեցած երկրաշարժից հետո մարդկանց տարհանել են, ինչպես A1+-ին տեղեկացրել են Սյունիքի մարզպետարանից, մարզպետարանում, մանկապարտեզներում եւ դպրոցներում գտնվող բոլոր անձանց անվտանգությունից ելնելով դուրս են հանել, քանի որ կարող է հետցնցում լինել։ Հիշեցնենք, այսօր տեղական ժամանակով ժամը 10:17-ին Կապանից 5 կիլոմետր հյուսիս-արևմուտք, օջախի 10 կիլոմետր խորությամբ 3.9 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել։ Ստորգետնյա ցնցման ուժգնությունն էպիկենտրոնում կազմել է 5 բալ, երկրաշարժը զգացվել է Կապանում 5 բալ, Գորիս եւ Քաջարան քաղաքներում 4-ից 5 բալ ուժգնությամբ։
Երկրաշարժին հաջորդել է 3.3 մագնիտուդ ուժգնությամբ 1 հետցնցում։ Լևոն Յոլյանն ընտրվել է Վերահսկիչ պալատի նախագահ փակ գաղտնի քվեարկությամբ։ Յոլյանը 2013 թվականին 6 տարի ժամկետով նշանակվել էր Վերահսկիչ պալատի նախագահի տեղակալ։ 2016-ին էներգետիկայի եւ բնական պաշարների նախարարն էր եւ այդ պաշտոնը զբաղեցրել է մինչեւ 2016-ի սեպտեմբեր։ Լևոն Յոլյանն ասել է, որ ամենայն պատասխանատվությամբ է ընդունում նշանակումը, շատ լավ հասկանալով, թե Վերահսկիչ պալատը ինչ մեծ դեր կարող է խաղալ երկրի տնտեսության զարգացման հարցերում։ Նա նաև վստահեցրել է, որ կանի ամեն ինչ ավելի արդյունավետ դարձնելու ազգային ժողովի եւ կառավարության համագործակցությունը։ Այժմ միջազգային լուրեր, սկսվել է Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների նախագահներ Վլադիմիր Պուտինի եւ Դոնալդ Թրամփի հանդիպման նախապատրաստման գործընթացը, բայց հստակ ժամկետ դեռ հայտնի չէ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Սերգեյ Ռյաբկովը, գրում է ՌԻԱ Նովոստին։ Այդ հարցը քննարկվել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի եւ Միացյալ Նահանգների պետքարտուղար Ռեքս Թիլերսոնի առաջին երկկողմ հանդիպմանը Բոննում G20-ի նախարարական նիստի շրջանակում։ Կողմերը հանդիպումն արդյունավետ են անվանել եւ մտադրություն են հայտնել կարգավորել երկու երկրների միջև փոխգործակցությունը։ Իտալական Սիցիլիա կղզում կրկին արթնացել է Էթնա հրաբուխը։ Շիկացած լավան ժայթքում է հրաբխի հարավ-արևելյան խառնարանից։ Լենտարում վկայակոչելով մասնագետներին հայտնում է, որ Էթնայի այս ակտիվացումը որևէ վտանգ չի ներկայացնում։ Հրաբխի ստորոտին գտնվող Ֆոնտանարոսա օդանավակայանը աշխատում է բնականոն ռեժիմով։ Նշենք, որ Էթնան Եվրոպայի ամենաբարձր գործող հրաբուխն է, որը գտնվում է ծովի մակարդակից 3300 մետր բարձրության վրա։ Թուրքիայի հյուրանոցային բիզնեսի սեփականատերերի միությունը կոչ է արել իշխանություններին անհապաղ քայլեր ձեռնարկել զբոսաշրջային ոլորտը փրկելու համար։ Ինչպես գրում է թուրքական Ջումհուրիետ պարբերականը, նշվում է, որ հատկապես Ստամբուլը այս ոլորտում մեծ կորուստներ է գրանցել, եւ զբոսաշրջիկների պակասի պատճառով հյուրանոցները եկամտի 6.5% կորուստ են գրանցել։ Սա ամենացածր ցուցանիշն է վերջին 15 տարում։ Հյուրանոցային բիզնեսի սեփականատերերի միության նախագահը նշել է, որ զբոսաշրջիկներին գրավել չի հաջողվել անգամ սպասարկման գների զգալի նվազեցմամբ։ 2016 թվականի ընթացքում Թուրքիայի զբոսաշրջային ոլորտի ընդհանուր եկամուտը կազմել է 22 միլիարդ 107 միլիոն ԱՄՆ դոլար, ինչը 10 միլիարդ դոլարով պակաս է 2015 թվականի համեմատ։ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը հեղինակավոր Օսկար կինոմրցանակաբաշխության ավարտից հետո Թվիթերում իրանցի հայտնի ռեժիսոր Ախսար Ֆարհադիին ուղղված շնորհավորական գրառում է արել։ Ռեժիսորի շրջավաճառ կինոնկարը հաղթել է լավագույն արտասահմանյան ֆիլմ անվանակարգում, ինչպես հայտնում է Reuters-ը, որոշ ժամանակ անց պետդեպը ջնջել է իրանցուն ուղղված գրառումը։ Հիշեցնենք, Ֆարհադին բոյկոտել էր այս տարվա Օսկարը Թրամփի աղմկահարույց միգրացիոն հրամանագրի պատճառով, նշելով, որ իր քայլով հարգում է Իրանի, ինչպես նաև մյուս 6 մուսուլմանական պետությունների քաղաքացիներին, որոնց արգելվել էր միաժամանակ մուտք գործել Միացյալ Նահանգներ։ Թրամփն այդ հրամանագիրը ստորագրել էր հունվարի 27-ին, սակայն օրեր անց Միացյալ Նահանգների մի շարք դատարաններ կասեցրել են դրա իրագործումը, այն որակելով հակասահմանադրական։ Այսօր եզրափակվել է փետրվարի 24-ին բրազիլական Ռիո դե Ժանեյրոյում մեկնարկած ավանդական կառնավալը, աշխարհի ամենագունագեղ շոուն, կրակոտ սամբայով, սեքսուալ մարմինների եւ խայտաբղետ կոստյումների անհավանական խառնուրդով, որին ամեն տարի մասնակցում են 100 հազարավոր մարդիկ, հայտնում է Reuters գործակալությունը։ Ըստ աղբյուրի ենթադրվում է, որ այս օրերին միջոցառման կազմակերպիչները կհավաքեն շուրջ 1 միլիարդ դոլար։ Google կորպորացիային պատկանող YouTube ինտերնետային տեսածառայության օգտատերերը ամեն օր 1 միլիարդ ժամ առցանց տեսանյութեր են դիտում։ Այդ մասին հայտնել է ընկերության տեխնոլոգիական հարցերով փոխնախագահ Քրիստոս Գուդրոուն։ Ողջ աշխարհում մարդիկ այժմ ամեն օր 1 միլիարդ ժամ անհավանական տեսանյութեր են դիտում YouTube-ում, գրել է նա նաև YouTube-ի պաշտոնական բլոգում։ Եթե դուք ստիպված լինեիք YouTube-ում տեսանյութեր դիտել 1 միլիարդ ժամվա ընթացքում, դա ձեզանից կպահանջեր ավելի քան 100,000 տարի, հավելել է ընկերության ներկայացուցիչը։ Եթե ոչ արդարացի մերժում եք ստացել իրավասուածյանների կողմից, արձանագրել եք սեփական իրավունքների խախտման դեպքեր կամ ունեք խնդիրներ, որոնք դարձել են մտահոգության առիթ, Մունետիկ լրատվականի թեժ գծի միջոցով բարձրաձայնեք այդ խնդիրները։ Թեժ գծի հեռախոսահամարն անփոփոխ է 20524։ Այժմ եղանակային կանխատեսումներից ըստ արտակարգ իրավիճակների նախարարության մարտի 1-ին եւ 2-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, 3-ից 5-ը շրջանների մեծ մասում սպասվում են
թույլ տեղումներ։ Արարատյան դաշտում սպասվում է մառախուղ, քամին հարավ-արևմտյան ուղղությամբ է վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ։ Օդի ջերմաստիճանը բացառությամբ Արարատյան դաշտի 3-ի գիշերը կբարձրանա 4-ից 5 աստիճանով, ցերեկը կնվազի 2-ից 3 աստիճանով։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, ես հրաժեշտ եմ տալիս ձեզ ցտեսություն եւ ամենայն բարիք։